եկե, նորից փչե գնացել է, բայց ամբողջ տարածքը գարշահոտը կա։ Այսի բրի երևի կամ քաղաքապետարան կամ թաղապետարան են գան հատուկ լուծույթներով մաքրեն, թե չէ էս ինչ է։ Հոտը խեղդում է։ Այս երկու ջրահորերի արանքը ընդամենը պետք է մի հատ երևի տրուբա փոխեն։ Տրուբա փոխեն, որ ինքը 90 աստիճանական ես մինչև միշտ տեղ է։ Ամեն այ եկան փչին գնացին, սա երկու օր հետո նորից։ Ես հանգում եմ, հիմա չկա, սանէպիդկային է չկա, որ գա։ Հա, գամ պետք է էսի լվացում ան, էսի խո։ Պաժառնիկներն են գալի, ոչ սանէպիդ։ Պաժառնին ստե MЧS-ը ստե անելիք չունի։ Ջուր անի։ Քաղաք MЧS-ը անելիք չունի, ստե պետք է քաղաքապետարան հետ կոմ բաներ գան։ Ասում է սանէպիդկային չկա, բան չկա, մաքրող։ Չէ, քաղաքապետարանը ունի։ Ինձ թվում է Զարել է բան, սեփական արդեն բոլորը։ Վճարովի։ Բնակիչը ինչ վճարի։ Բնակիչը որը վճարի։ Ֆուֆ։ Զինկոմիսարիատը, էնի մանկապարտեզը, էսի Դավոյի ավտոն, ում հայլիները գողացան, ոչ է գտնվավ, մարդը գնաց թազա հայլի առավ։ Ողջույն, ողջույն։ Գրածա աղբատարը փակի այ խոզ, տուգանք 10,000 դրամ, բայց տարածքը որ չեն մաքրում, էդի խոզություն չի։ Բացի սրանից նաև այն լուկից է դուրս տալիս։ Այս անգամ այն լուկից է դուրս տվեց, հա։ Կարող է ստեղից գնացիլ անտեղ էլ է հասել։ Մի հատ եկեք Ստե քարեր էին դրել, ինքը դուրս չէր տալիս։ Էս այս քարերը դրել են, Ինքը որտեղից որ դուրս է տալիս, դրանից միան նորմալ են խցանում է։ Պրոբլեմ։ Էլի, այսինքն ինքը եկավ հասավ էս լուկը, դե բնական է, որ այնտեղ խցանված լինի։ Այս մի անգամ այնտեղից է։ Հա, այնտեղ խցանված լինի, էլ գնալու տեղ չունի, Այս մի անգամ այնտեղից է։ Այսինքն այս անգամ պրոբլեմը եղել է այս լուկից հետո։ Ասեմ ձեզ ոնց ա եղել։ Քանի որ ես շենքի իրազորն եմ, չհաշված որ ես նոր եմ բարձրացել վերը։ Ես ահագին ավլեցի, տղաները մաքրեցին, նկարել եմ։ Ուրեմն երբեք ստեղից չի եղել, երբեք։ Գիշերը ստեղից էր դուրս գալի։ Գիշերը ստեղից էր դուրս գալի։ Գիշերը ստեղից էր, բայց երբեք չի եղել։ Իսկ այնտեղից դուրս տվել է, տիկին ջան։ Այնտեղից ոչ ստեղից, ոչ թե էսի առաջին Չէ, անգամ։ երեկվա մասը։ Չէ, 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 ուղղակի բացել էին, որ ջուրը հոսքով գնա։ Նոյեմբերի 15-ն է, գիշերը Ազատության պողոտա երկրորդ շենքից, այս շենքից ֆոտոռեպորտաժ տեսանյութ ենք հրապարակել, որ այս շենքը, որը 9 հարկանի է, որի դիմաց կա մանկապարտեզ, հարևանությամբ Արաբկիրի զինկոմիսարիատն է, տիրում էր ահավոր գարշահոտ հակասանիտարական վիճակ։ Դիտահորերից կեղտաջուրը դուրս էր գալիս ու այսպես հոսում հասնում էր չգիտես մինչև որտեղ։ Բնակիչները արդարացիորեն դիմում էին Երևանի քաղաքապետին Տիգրան Ավինյանին, Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի ղեկավար Արտակ Հովակիմյանին եւ Վիոլա ջրին, որպեսզի վերջապես այս խնդիրը լուծեն։ Հարևանությամբ հիմա տեսնում եք, նաև կա խաղահրապարակ, երեխաների համար մանկապարտեզն է, այն կողմում զինկոմիսարիատն է ու ամբողջ տարածքը կեղտով պատված է։ Այսօր առավոտյան իմ տեղեկություններով քաղաքապետի հանձնարարականով և Արտակ Հովակիմյանի թաղապետի գլխավորությամբ Վիոլա ջուրը ժամանել է առավոտյան, գործ է արել, այնպես չի որ չի արել, հերթական անգամ խողովակները մաքրել է Վիոլա ջուրը, բայց սա հարցի լուծում չի։ Հիմա այս պահին թաղապետ Արտակ Հովակիմյանի հանձնարարականով կոմունալի պատասխանատուն է ժամանել և հիմա բնակիչները ներկայացնում են իրականում ինչ է պետք անել։ Իսկ իրականում դա նաև իմ կարծիքն է, պետք է այս հատվածում փոխվի ջրահեռացման այդ խողովակատարը, կոյուղու խողովակատարը, քանի որ այն կառուցվել է սովետական տարիներին, իսկ հիմա գիտեք, ինչքան շենք շինություններ են ավելացել, հավանաբար և այդ կոյուղատարն է փչացել, արդեն ժամկետն անցել է, քիչ էլի 70 տարի գործել է, ինչպես նաև բազմաթիվ շենք շինություններ, կառուցված շենք շինությունների կոյուղատարերը միացել են այդ խողովակին, ինչն էլ չի բանանում, չէ, հավանաբար այդ է, էլի։ Հիմա այդ հատվածը Միայն այս հատվածում է միշտ լինում։ Հա, որ փոխեն երկու ջրահորերի արանքում։ Ողջույն, ողջույն։ Դուք լավ լինեք։ Ճիշտն ասած, Վիոլա ջուրը թաղապետարանի բանով եկել մաքրել են, բայց լավ կլիներ, որպեսզի Երևանի քաղաքապետարանի այդ սան մաքրում ա, թե ինչն ա, չեմ անում է։ ԵԱՍՄ-ն մասնագետներ ուղարկեն ու այս ամբողջ տարածքը լվանան, որովհետև սա նաև հակասանիտարական գարշահոտ վիճակ է։ Այս կեղտը մարդիկ կեղտի վրայով անցնում, գնում են իրենց տներ։ Սանիպիտկայանը մեռել է, չկա սանիպիտկայանը։ Սանիպիտկայանը սովետական տարիներին կար։ Հիմա Ախտահանման ինչ որ մի հա, պետք է գան, որ էսի բան անեն, էլի։ Որտեւ էսի պակաս խոլերայի բուն չի։ Խաղում են, նստում են, ինչ իմանալ, ինչ է։ Հիմա էսի ԵԱՍՄ-ն ինձ թվում է պետք է գա, դե սանիպիտկայան չկա, լուծարել են, ասում են չկա։ Հələ ես իմ մուտքի մոտինը մաքրել եմ։ Հա, բայց դե ձեր մաքրելն էլ լավ չի, հատուկ 28-երով։ Ցույց տամ, Գիտեք, ուրիշ բան եմ ասում ես, հատուկ բաներով պետք է բերեն մաքրեն, լվան, լվան։ Հիմի էսի լվալ ա պետք։ Վտանգավոր է էս, էլի։ Բա, լիքը երեխա կա, գնում են, գալիս են, պուճուր, բալիկների իջնում Հենա կանգնած մենք հոտը, էս սառը եղանակին հոտը զգում ենք։ Երեխեն ինչ հասկանում, գնդակա խաղում։ Վաղն էլ մանկապարտեզ երեխեքը գալու են։ Գիշերը ինչ վարար էր գնում է։ Որ մի քիչ առաջ եկայք, այնտեղից էլ էր գնում, այստեղից էլ էր գնում։ Հեսա վաղ մանկապարտեզն ա, զինկոմիսարիատն ա։ Էй, այդպես հոսալով է թվում ա, ես իմ ուր ա հասնում։ Ես էլ չգիտեմ, բայց էս ա։ Հետո Կոշիկներս լվալով, լվալով։ Դու կոշիկ լվալով հարց չի լուծվի։ Ասեմ տուն հնարավոր չի, բախումներով էլ գնում գալի։ Բարև, Ազի ջան։ Ու նայում եք, Ես ստենայի շենքի հիմքի տակը տակը։ Երեկ նկարել եմ, երեկ նկարել։ Հիմքերի հերն էլ է անիծում, է։ Ցավդ տանեմ, էս բաղը։ Այս հին հայրենիքը փոխվելու է։ Հələ դա որ այնտեղ ա գնում, էլի գիտեք ինչ ա։ Գոնի լավը Ձեր անունը ոնց է։ Տիկին Նառա, առավոտ շուտ բանը կգա, լվացող կգա։ Բայց մինչև վաղը մնա, գոնե այսօր գային էլի։ Փորձենք։ Домой Վիոլա ջուրը заходить պետք է ուղղակի։ невозможно. Домой заходить невозможно. Կպնում ա ոտերներից, ասենք մեռա կոշիկությունից լվալով։ Հա, դուք հասկանում եք, է, երեխեն փոքր երեխա։ Չի հասկանում։ Գնդակը վերցնում է, խաղում է ու տենց։ Լրիվ խոլերա է։ Քիչ ա Ինչ ասତେ վարակները։ Այնտեղ ֆիզմատ նստել երեխեք խաղում են։ Քոլեջ էլ կա, չէ՞, այնտեղ ֆիզմատ։ Ֆիզմատ դպրոցն ա։ Բա։ Սենց է թվում ա գնում է։ Հետևը, մի հատ էլ մանկապարտեզ հետևը կա։ Ամիսը երկու անգամ սենց է։ Էսի պիտի խողովակ այդ բանը փոխվի, էլի։ 40։ Լարիս կոմունալ կարող է։ Хорошо.